Երեկվա քննարկումներում հարգելի գործընկերներ անդրադարձ եղավ նաև տեսչական մեր գործառույթներին, երբ որ ամենաթարմ դեպքը Հրազդանի ջեկում տեղի ունեցած պայթյունը այն պայմաններում, երբ մեր տեսչական մարմինը առնչվել էր թեմայի հետ, պարոն Մարտիրոսյանը այդտեղ որն է իրականությունը, այսինքն մենք ինչ են կարել արգելել են գործունեությունը, տեսչական մարմին արգելել է գործունեությունը եւ ինչ հատ տեղի ունեցել եւ ի վերջո մեր իրավակարգավորումներով շատ լավ գնացինք կամ թույլ չտվեցինք կամ արգելեցինք, դրանից հետո պատասխանատվությունը ամեն դեպս ես երեք ազգային ժողովում այդպես ներկայացրի, պատասխանատվությունը մնում է այդ օբյեկտի տիրոջ, սեփականատիրոջ վրա, այս իրադրությունը որն է, այս իրադրության մեր մեկնաբանությունը։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կոնկրետ երեկվա դեպքի հետ կապված պետք է նշենք, որ տեսչական մարմինը առհասարակ իր ստուգումներն իրականացնում է երկու տարբերակով՝ պլանային եւ ոչ պլանային։ Պլանային ստուգումները դեպ ռիսկի վրա մեթոդաբանությունը մշակվում եւ տարեկան ծրագրով են ստուգում։ Երկրորդը ոչ պլանային ստուգումները լինում են դիմումների բողոքների առկայության դեպքում եւ այն դեպքերում, երբ որ տնտեսվարողը փորձում է ավարտական ակտ ստանալ իր կառուցված շինության կամ տնտեսվարողը որևէ գործունեություն է ուզում իրականացնել, դիմում է տեսչական մարմնին, տեսչական մարմնը տեղում ուսումնասիրում է եւ խախտումներ է հայտնաբերում։ Կոնկրետ այս դեպքում երկու անգամ ուսումնասիրություն է տեղի ունեցել, նշված տնտեսվարողը արտադրական վտանգավոր օբյեկտի ռեեստրում գրանցված չի եղել եւ մի շարք այլ խնդիրներ են արձանագրվել, մասնավորապես ՓՐԴ-ի ինքնաշատ համակարգ տեղ չի ներդրված եղել։ Հեղություն, այսինքն մենք տեսչական մարմինները ո՞նց են առնչվել եւ ինչ առիթով են առնչվել այդ օբյեկտի հետ։ Տնտեսվարողի դիմումի հիման վրա դիմել են, որ ստանան ավարտական ակտ եզրակացություն։ Շատ լավ, մենք գնացել ենք, ուսումնասիրել ենք եւ արձանագրել ենք մի շարք հաղթումներ, որոնք եւ չենք տվել։ Երկու անգամ մերժվել է դրական եզրակացությունը։ Այսինքն անվտանգային խախտումներ են եղել եւ դրանք վերահսված չեն եղել։ Միայն դե հիմա դա արդեն ակնհայտ է, այսինքն բայց մենք արձանագրել ենք, այսինքն դե մենք իրեն ասել ենք, լսեք, դուք այստեղ այսպիսի գործունեություն ծավալելու իրավունք չունեք եւ չպիտի այդպիսի գործունեություն ծավալեք, մինչեւ SSSS խնդիրները լուծված չեն։ Այո, տեսեք, դա գրավոր արձանագրվել է եւ տեղեկացվել։ Այո, եզրակացությամբ նշվել է, որ այս խախտումները միջև չլինեն, դուք շահագործման թույլտվություն չեք կարող ունենալ եւ ըստ այդմ չեք կարող շահագործել ձեր այս կազմակերպությունը, մասնավորապես ձուլարանը։ Մեկ այլ դեպք է լինում, երբ որ տեսչական մարմնի դիմումով գնում է արդեն շահագործման թույլտվություն ունեցող օբյեկտում վերահսկողությունը իրականացնում, ձեր անձնարությամբ արդեն իսկ օրենսդրական փոփոխությունը տեղի է ունեցել եւ մենք մի տարուց ավել արդեն մեր կարգադրանքները փոխանցում ենք դատական ակտերի հարկադիր կատարման ապահով ծառայությանը եւ այդ պայմաններում առհասարակ դադարեցվում է գործունեությունը, բայց այդ այն դեպքում, այսինքն այնուամենայնիվ մենք այդ գործիքը ներդրել ենք, որ երբ որ դադարեցման որոշումը կայացվում, դա ակնգնում է դա իրական ապահովումը։ Այո, հենց ձեր անձնարարությամբ այդ փոփոխությունը արդեն տարուց ավել է գործում է, ու մենք այս պայդրությամբ շուրջ 300 օբյեկտ ունենք, 300-ից ավել, որոնց մեր գործընկերների աջակցությամբ դադարեցվել է միջև խախտումների վերացնելը։ Բազմաթիվ են դեպքեր, երբ որ խախտումները չեն էլ վերացվել, չեն էլ դիմել վերաբացման համար, եւ այդպես շարունակաբար մնում են փակված արտադրական վտանգավոր օբյեկտ։ Բայց տեսականորեն հիմա երեկվա մեր խոսակցության իմաստը հետեւյալն էր, որ կասեցված է, այնտեղ մենք չգիտեմ կապարակնքում ենք, թե ինչ ենք անում դռների, բայց տեսականորեն այդ սեփականատերը կարա մտնելի շարունակի աշխատել, ճիշտ է։ Տեսեք, պարոն վարչապետ, եթե հա հանձնված չի եղա։ Չէ, եթե արգելվում է շահագործման հանձնելուց հետո։ Շահագործման հանձնելուց հետո, եթե տեսչական մարմինը տալիս է կարգադրագիր, որ գործունեությունը պետք է դադարեցվի, դրանից հետո ուղարկում է դատական ակտերի հարկադիր կատարումն ապահով ծառայություն եւ այլևս հնարավոր չի շահագործումը իրականացնել, այսինքն կապարակնքվում է եւ դադարում է գործունեությունը։ Այլ բան, եթե տնտեսվարողը անբարեխիշ լինի, գնա կապարականիքը փոքի փորձի ինչ-որ գործունեություն ծավալի, այդտեղ արդեն վրա կհասնեմ, որ չես անցանկի, այլ անցանկի տարեր կլինեն։ Այսինքն արդեն քրեական պատասխանատվության թեմա կգա։ Այո, հա, ես նկատի ունեմ, մենք այնպես չի, որ այդ ամեն արգելված օբյեկտի մոտ ոստիկանական պոստ ենք դնում, մենք ասում ենք, չի կարելի, փակում ենք, թողում, գնում ենք։ Երբ որ ինքը գա փոքի շահունակի աշխատել, դա արդեն այլ մակարդակի պատասխանատվություն է ենթադրում։ Իսկ այն դեպքում, երբ որ մենք
գնում ենք, որ շահագործման թույլ տվություն տանք, հա վտանգավոր օբյեկտի, եւ ասում ենք, չէ, դուք ստեղ ի վիճակի չեք աշխատել, այդ իրանց պատասխանատվության դաշտն է, որովհետեւ մենք ասել ենք, որ աշխատեք, հազար ներողություն կպայթեք։ Այո, ավելին ասեմ, եթե կարելի է, պարոն վարչապետ, այդ բոլոր դեպքերում արդեն թիմի դաշտ է գնում վերահսկողությունը, դա եւս օրենսդրական փոփոխություն է տեղի ունեցել, քանի որ եթե շահագործման թույլ տվություն չունեցող օբյեկտը փաստացի շահագործվում է 23 թվականի մարտի փոփոխությունով, վրա են ազդում վարչական պատասխանատվության միջոցներ, առաջի անգամ համար 700,000 դրամի տուգանքի չափով, դրանից հետո 1-1.5 միլիոն ամեն անգամ համար, այսինքն ամեն անգամ արձանագրելուց, որ շահագործման թույլ տվություն չունեցող օբյեկտը փաստացի շահագործվում է, ամեն անգամ տուգանվելու է։ Հրազդանի դեպքում մենք կարող ենք, չէ՞, ենթադրել, որ այն մարդը, ով պատասխանատու էր, որ այդ որոշումները կատարվեն, բայց որոշումը կայացել, որ ի հեճուկս այդ եզրակայության այդ գործունեությունը պետքա ծավալվի, հնարավոր իհարկե քննության համապատասխան փաստերի արձանագրման դեպքում նաև քրեական պատասխանատվության հարց կարող է առաջանալ այդտեղ։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Վարչապետ, իրականում կարող են դեպքերը տարբեր լինել, ես այս դեպքի առանձնահատկությունը չգիտեմ, բայց որքան լրատվությունից հայտնի, այդ արտադրությունը շահագործման դեռևս չի հանձնված, եւ ցանկացած բարդ տեխնոլոգիական գործընթաց արտադրության նախապատրաստելու ընթացքում ստուգման պրոցեսներ է անցնում, հնարավոր է, որ սա այդ դեպքերից մեկը եղած լինի, այսինքն նա նախ պետք է այդ տեխնոլոգիական հանգույցները ստուգի, որ համոզվի, որ շահագործման պատրաստավոր դիմի շահագործման թույլ տվության համար, որը ստանալուց հետո էլ կարող է արդեն կանոնավոր արտադրություն ծավալել։ Պետք է այս դեպքերը տարանջատել իմ կարծիքով, որովհետև բոլոր արտադրություններն են նախապատրաստում շահագործման, էլի հիմա դեպքեր կարող են լինել, այդ դեպքերը իհարկե լավ չի, որ մեկ տեղում լինում են մեկ անգամից ավելի շատ, բայց դա էլ մեր արտադրական կամ արտադրության նախապատրաստելու կուլտուրայից է գալիս։ Համեցեք, պարոն Մարտիրոսյան, ասացեք։ Ես մի դրական ցուցանիշի մասին էլ խոսեմ, քանի որ երեք աժում քննարկվեց այդ շղթան տուգանելու, վճարելու, տուգանելու, վճարելու, մենք այդ շղթան կտրեցինք հենց ԴԱԿ-ի միջոցով, քանի որ երբ որ կարգադրագիրը տրվում էր, որ պետք է չշահագործվի, իրենք շարունակում էին շահագործել, կարգադրագիրը չկատարելու համար լրացուցիչ տուգանվում էր տնտեսվարողը, ինքը վճարում էր ու շարունակում էր շահագործել։ Այսինքն այս նախորդ տարվա օրենսդրական փոփոխության արդյունքում այլևս այդ տուգանք վճարելու եւ շարունակելու շահագործումը շղթան կտրվեց։ Այժմ նաեւ մենք նախաձեռնել ենք մեկ այլ փոփոխություն, որը հաջորդ կառավարության նիստին ամենայն հավանականությամբ կներկայացնենք, որ այլևս նաեւ այդ հայցեապահովման միջոցով նոր շղթան կտրելու մեխանիզմներ ենք վերացնում, քանի որ տնտեսվարողները շատ հաճախ ներկայացնում էին իրենց ֆինանսական միջոցները, որ իրանց համար խնդիրներ կարող են առաջանալ, եւ ունենում էինք հայցեապահովման միջոցներ, փաստացի տեսական մարմնի կարգադրագիրը մնում էր անկատար, ու մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ արդեն իսկ վերջնական ակտով հաստատվել է տեսական մարմնի կարգադրագիրի իրավաչափությունը, բայց այս ընթացքում արտադրական վտանգավոր օբյեկտը շարունակել է շահագործել։ Այսինքն գնում են, բողոքարկում են հայցեապահովման միջոցով, կասեցնում են տեսչական մարմնի որոշման ընթացքը, գրում շարունակում են։ Այստեղ ձեր ասածը պարզ է, հասկանալի է, այստեղ ուղղակի ես շինարարության ոլորտում այդ խնդիրը լուծել ենք մենք։ Պարոն վարչապետ, որովհետև կներեք, ինքնակամ կառուցում, մարդը զանգում է, ասում է, ինքնակամ կառուցում են, քաղաքապետարանը գնում է, տեսչականը գնում է, տուգանում են, արձանագրում են եւ այլն, թողում գնում, կես ժամյա սուրճ են խմում, ելի շինարարությունը շարունակում։ Հիմա այս մեխանիզմը, այս շղթան կտրել ենք, թե չենք կտրել։ Եթե թույլ տաք, մի քիչ մանրամասնեմ այս մասով, մենք շինարարության հետ կապված ունենք 3 ինստիտուտ, դա մասնավոր տարածքում, համայնքային տարածքում եւ պետական սեփականություն անիսացող հողի վրա կատարվող շինարարությունը։ Այս 3-ից բացառությունը պետական սեփականության հողի վրա կառուցվող ցանկացած շինություն տեսչականի վերահսկողության տակ է, այսինքն եթե տեսչական մարմինը հայտնաբերում է դեպք, դիմումով կլինի, բողոքով կլինի կամ այլ հանձնարարության կամ այլ պետական մարմնի գրության հիման վրա, մեր հայտնաբերման դեպքում այո, մենք կարողանում ենք քանդման կարգադրագիր տանք եւ հետեւական լինենք, որ պետական սեփականություն անիսացող համասի վրա կառուցվող կամ արդեն իսկ կառուցված շինությունը քանդվի։ Հարցը այլ է, երբ որ համայնքային սեփականության հողի վրա լինում, մեր հայտնաբերման դեպքում մենք պարտավոր ենք հայտնել տեղական ինքնակառավարման մարմին, եւ այդ մասից պատասխանատուն հանդիսանում է
համայնքը, այսինքն համայնքային հողի վրա արկա ապօրինի շինությունները քանդման ենթակայ միայն համայնքի որոշման հիման վրա, որը եւս ապահովում է նաեւ այլ գերատեսչությունների միջոցով, եւ սեփական հողի վրան, որը որ դա խնդիր է, քանի որ սեփական անձի սեփականությունը անցածող հողամաս մուտ գործելու եւ որոշակի գործողություն կատարելու մասով տեսչական մարմինը եւ համայնքը գործարույթ չունի եւ ստիպված երկու անգամ տուգանելուց հետո արդեն փոխանցում են իր ապա մարմիններին, որով հարուցվում է նախաձեռնմ քրեական վարույթ ու վարույթ։ Այսինքն այդ մեխանիզմը կա, որ եթե վարչական այդ վարչական տուժի, վարչական վարույթի պահանջները չի կատարում, դա արդեն փոխակերպվում դառնում է քրեական գործ։ Երկու անգամ վարչականի ենթարկվելուց հետո, այո, կարող է քրեական վարույթ։ Դե ուրեմն ընդունել ենք այդ կարգավորումը, ընդունել ենք, կամ հա չէ, եղել է այդ կարգավորումը, իրականում սկսել ենք աշխատել։ Ես գիտեմ, որ նաև մեր իրավապահ պրակտիկայում կա դեպքեր, երբ որ մենք համայնքի ներկայացուցիչների նկատմամբ են քրեական գործեր հարուցում, ապօրինի շինարարությունները չկանգնեցնելու եւ վարչական որոշումներ չկատարելու առումով։ Այստեղ իհարկե պետք է նայել, որ մեխանիզմը, իմիջիայլոց ասեմ, շինարարության ծավալները երկրում շատ մեծ են, բայց ոնց որ թե մեծա նաեւ ստանդարտներին չհամապատասխանով կամ ինքնակամ շինությունների հետևանքով տարապող մարդկանց թիվը, որը սկսած փոշուց, բայց ինքնակամ կառույցները ամենամեծ խնդիրն են։ Ես չեք հավատա, բայց ես զարմացել եմ, որ Հայաստանում եղել է դեպք, երբ որ լրիվ ապօրինը առանց որևէ թղթի Երևան քաղաքի կենտրոնում 9-10 հարկանի շենք են կառուցել։ Ու տենց պրակտիկա եղել ժամանակին, ինքնակամ կառույցները օրինականացնելու մեխանիզմը եղել, արագի մեջ կառուցել են, հետո որպես ինքնակամ կառույց տարել օրինականացնել։ Սենց բաները մենք հույս ունեմ հիմա բացառում ենք եւ չի կարելի թույլ տալ։ Համեն դեպս այդ մեխանիզմների հետագա լավարկման վրա մենք պետք է աշխատենք, այդ թվում դա անթույլատրելի բան է, լավ 1-2 անգամ վարչական ակտը բովանդակային առումը, որ ոչ թե տուգանքը վճարելու, ստեղ է, որ էլի տուգանքի մատերիալ է, թե տուգանքի մատերիալ չի։ 1-2 անգամ տուգանվեց, դա նախազգուշացում է, բայց տուգանք չի կարելի, որ բովանդակություն, ասում ենք, ապօրինի շինարարություն մի արեք, հարգելի քաղաքացի, 1 զգուշացում, 2 զգուշացում, սրանից հետո որ շարունակվում է, պետք է վրացնի քրեական պատասխանատվությունը։ Հակառակ դեպքում էլի, եթե մարդն է փող ունի, ինչ ա եղել, որ 1 միլիոն էլ, 2 միլիոն էլ կտա, 10 հարկանի շենքը կսարքի, ասի դե օրինականացրեք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, կարծում եմ կարևոր քննարկում էր, որովհետև նաև խորհրդանում հասկանալիորեն ես ես բոլոր մանրամասներին չէի կարող տիրապետել, բայց փաստորեն որոշ հատվածը նախկինում մեր իմ տված հանձնարարականների արդեն ինչ իրականացված է, ինչը սփոփիչ է, որովհետև ես մտածում եմ, որ եթե հարցեր ծագում են, որ հնարավոր է եւ իրականացված չի, բայց եկեք շարունակենք աշխատել եւ